Ողջույն։ Շրջանային մեդիան կանանց աշխատանքային խտրականության դեմ նախագծի շրջանակներում այսօր կզրուցենք տնային տնտեսության մասին։ Ամբողջ աշխարհում չբարձրացվող աշխատանքի բեռը հիմնականում կրում են կանայք։ Թվային տվյալներով այս աշխատանքը կանանց համար տևում է օրական առնվազն 3 ժամ։ Չվարձատրվող աշխատանքը տնային տնտեսության դեպքում կարող է սահմանվել որպես ուղղակի կամ անուղղակի խնամք։ Ուղղակի խնամքն այն գործունեությունն է, որը կանայք իրականացնում են խնամքի սուբյեկտի անմիջական մասնակցությամբ։ Այս դեպքում ենթադրվում է կանանց խնամքը երեխաների, հաշմանդամություն ունեցող անձանց կամ երեխաների նկատմամբ։ Անուղակի խնամքը ներառում է այնպիսի գործողություններ, ինչպիսիք են ճաշ պատրաստելը, տունը կարգի բերելը, սպասք լվանալը և այլն։ Ամբողջ աշխարհում տնային տնտեսությունների ավելի քան 78%-ը կատարում են կանայք, ովքեր կրում են ֆինանսական և երեխաների խնամքի բեռը միայնակ, առանց որաջակցության։ Ընդհանուր առմամբ խնամքի ոլորտում աշխատում է ավելի քան 380 միլիոն մարդ, այդ թվում 249 միլիոն կին։ Նրանց զբաղվածության հիմնական ոլորտներն են կրթությունը, առողջապահությունը, սոցիալական աշխատանքը և տնային տնտեսությունը։ Տարբեր ուսումնասիրություններ հաստատում են, որ մոտ 606 միլիոն կին ամբողջ աշխարհում հրաժարվել է կարիերայի առաջխաղացումից և աշխատանքից, որտեղ գերակշռում են փոքր երեխաների մայրերը։ Աշխատանքի միջազգային կազմակերպության զեկույցի համաձայն կանանց մեծամասնությունը նախընտրում է ունենալ վճարովի աշխատանք։ Այս խնդիրը հստակորեն ցույց է տալիս իդեմս կանանց աշխատաշուկայում ավելի մեծ աշխատուժի ներուժը և էական մարտահրավերը ստեղծում խնամքի ծառայությունների և ենթակառուցվածքների համընդհանուր հասանելիության բարձրացման համար։ Մեջբերենք հիմնական տերմինները։ Ինչ է տնային տնտեսությունը։ Տնտեսություն, որը ներառում է ոչ ֆորմալ և հոգատար աշխատանք, որտեղ հիմնականում ներգրավված են կանայք առանց որևէ վարձատրության։ Ինչ է չվճարվող աշխատանքը։ Ընտանեկան գործունեություն կամ ուրիշների համար հոգատար գործունեություն, որոնց կատարման համար կանայք օրական շատ ժամանակ են ծախսում և դրա դիմաց չեն վճարվում։ Տնային տնտեսության դրական ազդեցություններն արտահայտվում են գենդերային հավասարության քաղաքականության իրականացման, ինչպես նաև կանանց տնտեսական վիճակի բարելավման մեջ։ Դրական փոփոխությունները ազդում են նաև երեխաների, նրանց ծնողների, տարեցների և հաշմանդամություն ունեցող անձանց վրա։ Հատկանշական է, որ տնային տնտեսություններն ունեն տարբեր առանձնահատկություններ և մարտահրավերներ կախված մասնագիտություններից։ Օրինակ, առողջապահության ոլորտում աշխատող բուժքույրերի համար էական խնդիր է հանդիսանում ցածր բարձրությունը, ինչպես նաև աշխատանքային ծանր պայմանները։ Որն ավելի խոցելի է դարձնում կանանց աշխատանքային շահագործման կամ խտրականության նկատմամբ։ Բացի այդ, դրանք գրեթե չեն ծածկվում ոչ օրենսդրական, ոչ էլ սոցիալական ապահովության երաշխիքներով։